Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ Քամալա Հարիսն ընդունել է նախագահական ընտրություններում իր պարտությունը եւ Վաշինգտոնի Հովարդի համալսարանում իր աջակիցների առջեւ ելույթում խոստացել է օգնել իշխանության փոխանցման գործում։ Այս ընտրությունների ելքն այն չէ, ինչ մենք ցանկանում էինք, այն չէ, ինչի համար մենք պայքարում էինք եւ այն չէ, ինչի համար մենք քվեարկել ենք, նշել է Հարիսն իր աջակիցներին կոչանելով երբեք չանձնվել ժողովրդավարության համար պայքարում։ Ըստ CNN-ի ներկայացրած վերջին տվյալների ընտրությունների արդյունքում հարաբերական թեկնածու Դոնալդ Թրամփն ապահովել է ընտրիչների 295 ձայն անհրաժեշտ 270-ից, իսկ Քամալա Հարիսը 226 ձայն։ ԱՄՆ ընտրված նախագահ Դոնալդ Թրամփը քննարկումներ է անում այն հարցի շուրջ, թե երբ պետք է գնա Վաշինգտոն, որպեսզի հանդիպում ունենա երկրի նախագահ Ջո Բայդենի հետ։ Իրադրությանը ծանոթ աղբյուրները հայտնում են, որ հանդիպման օրը հստակ չէ, սակայն այն կարող է տեղի ունենալ հաջորդ շաբաթ Բայդենի մեկշաբաթյա օտարերկրյա այցից առաջ։ Նոյեմբերի 14-ին Բայդենը պետք է մեկնի Հարավային Ամերիկա, այցելելով Պերու, Բրազիլիա և Ամազոնի անտառներ։ Այս ընթացքում Բայդենը կմասնակցի գագաթնաժողովների, ինչպես Ասիա Խաղաղօվկիանոսյան երկրների, այնպես էլ Մեծ Քսանյակի երկրների ղեկավարների հետ։ CNN-ը նշում է, որ մեկնումից առաջ այդ ղեկավարների հետ հարաբերությունների մասին Թրամփի տեսակետներին ծանոթանալը Բայդենին պատկերացում կտա իր երկկողմ հանդիպումների բնույթի մասին։ Թրամփի թիմը հույս ունի, որ նա Վաշինգտոն կմեկնի առաջին իսկ հնարավորության դեպքում։ Սպիտակ տան պաշտոնյաներից մեկը հայտնել է, որ Բայդենը հեռախոսազրույց է ունեցել Թրամփի հետ, շնորհավորել նրան ընտրվելու արդիվ և հրավիրել Սպիտակ տուն։ Վոլոդիմիր Զելենսկին հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփի հետ։ Ես հիանալի զրույց ունեցա նախագահ Թրամփի հետ և շնորհավորեցի նրան իր պատմական վստահ հաղթանակի կապակցությամբ։ Նրա անհավատալի քարոզարշավը հնարավոր դարձրեց այս արդյունքը։ Մենք պայմանավորվեցինք սերտ երկխոսություն պահպանել և զարգացնել մեր գործակցությունը, գրել է Զելենսկին X-ի էջում։ Նոյեմբերի 7-ի գիշերը ռուս զինվորականները շահերով հարվածներ են հասցրել Ուկրաինայի տարածքին, հրդեհներ են բռնկվել Կիևում և Օդեսայում, հայտնում են տեղի իշխանությունները։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն հայտնել է, որ մայրաքաղաքի Գոլոսիևսկի շրջանում խոցված անօթաչու թռչող սարքի բեկորները հրդեհվել են ավտոտեղծպասարկման կետի տարածքում, իսկ հարևան բնակելի շենքում պայթունից կոտրվել են որոշ բնակարանների ապակիներ։ Ավելի ուշ Կլիչկոն հայտնել էր, որ Պեչերսկի թաղամասում այրվել են բարձրահարկ շենքի վերին հարկեր, իսկ բնակիչներին տարհանել են։ Կիևի քաղաքային ռազմական վարչությունը պարզաբանել է, որ խոցված անօթաչու թռչող սարքի բեկորներն ընկել են բնակելի շենքի վրա։ Եվս մեկ հրդեհ է բռնկվել Ուկրաինայի մայրաքաղաքի Սոլոմյանսկի թաղամասում, իսկ ԱՏՍ-ի բեկորներն ընկել են առանձնատան բակ, մեկ այլ հասցեում բեկորներն ընկնելու հետևանքով հրդեհ է բռնկվել ոչ բնակելի շենքում։ Օդեսայում անօթաչու թռչող սարքի հարվածի հետևանքով վնասվել է բազմաբնակարան շենք։ Իսրայելի ռազմաօդային ուժերի ինքնաթիռները հարվածներ են հասցրել Բեյրութի հարավային արվարձանում գտնվող Լեյլաքի շրջանում Ռաֆիկ Հարիրի անվան միջազգային օդանավակայանի մոտ պայթունները որոտացել են Թրիչքուղուց մի քանի 100 մետր հեռու։ Մեկ ժամվա ընթացքում իսրայելական ավիացիան 7 հարված է հասցրել Բեյրութի հարավային արվարձաններին։